Կառավարությունը կայացնում է որոշումներ, դրանք հիմնավորում ամենալուրջ փաստարկներով ու ընդամենը մի քանի օրում կրկին որոշում, որ հարկավոր է նույն հարցին տալ այլ լուծում։ Վերջին ու ամենաթարմ օրինակը Թրշկանի ջրվեժն է։ Հինգշաբթի օրվանից խնդրի հեփի էնդի մասին խոսակցությունները չեն դադարում, սակայն ինչ տեղի ունեցավ կառավարման օղակներում բավականին երկար ժամանակ, արժի վերհիշել։ Ամեն ինչ սկսվեց այն օրվանից, երբ կառավարությունը հողահատկացում արեց Ռոբշին ընկերությանը բնության հուշարձան համարվող Թրշկանի ջրվեժի տարածքում հեք կառուցելու համար։ Այլ կերպ ասած, թույլ տվեց, որ ընկերությունը գումար ներդնի շահույթ ստանալու համար։ Իհարկե, դա խնդիր չէր առաջացնի, եթե չպարզվեր, որ տնտեսական գործունեություն և բնապահպանական աղետ բառերն այս դեպքում նույն արժեք են, սակայն դրա մասին առաջինահազանգը հնչեց ոչ թե ի պաշտոնե նման հարցերը կարգավորող նախարարությունից, այլ սրտացավ քաղաքացիներից։ Ներկայացրեցին բարոյական և իրավական ճնշումների փաթեթ, ընդդեմ ցույցեր, ստորագրահավաք, նստածույց արդեն Թրշկանի ջրվեժի տարածքում, այդ բոլորը կոմպլեքս իր ազդեցությունը թողեց։ Մոբիլիզացրեցինք հասարակական կարծիքը ին նպաստ կամ ջրվեժի պահպանման։ Բողոքի առաջին գործողությունների օրերին կառավարությունն իր որոշումներում փոփոխություն անել չէր պատրաստվում։ Հետո, երբ մասնակիցների ձայները սկսեցին հնչել ոչ միայն կառավարական շենքի դիմացից, այլ հենց Թրշկանի տարածքից, որոշեց հեք այնուամենայնիվ կառուցել, սակայն որոշ սահմանափակումներով։ Որոշումը, սակայն, նախաձեռնության անդամներին վստահություն չներշնչեց ու պահանջեցին տարածքին տալ հստակ կարգավիճակ, ինչը ապագայում ևս Թրշկանին կապահովագրեր սպառնալիքներից։ Առաջարկում եմ արգելի գործընկերներ, որ մենք այսօրվա որոշումով սահմանենք, որ հատուկ պահպանվող տարածքի ռեժիմից է օգտվելու ջրվեժի տարածքը։ Դրանով մենք համարենք այս խնդիրը ամբողջությամբ փակված։ Սա առաջին անգամ չէ, երբ բնությունը նյութական շահից գերադասվում է հասարակական ճնշումների արդյունքում։ Շիկահողի արգելոցի տարածքում էր նախատեսվում կառուցել Հայաստան-Իրան մայրուղին, որն այսօր անցնում է ոչ արգելոցի միջով։ Պահպանենք Թրշկանի ջրվեժը նախաձեռնության ամենաակտիվ մասնակիցներից Ապրես Զոհրաբյանն այժմ նախաձեռնության դժվարությունների մասին չի խոսում։ Հստակ գիտի, եթե այդ ակցիաները չլինեին, այսօր արդեն բնությանը հասցված վնասը գուցե և անուղելի լիներ, իսկ առջևում դեռ անելիքներ շատ կան։ Հանրապետության գլխավոր բնապահպանը լռում է այն խնդիրների մասին, որոնց վերաբերյալ պետք է ահազանգեր հատկապես. Թեղուտի անտառ, Սոտքի, Հրազդանի, Սվարած և Ամուլ սարիհանքավայրեր։ Ընդերքի անխնա շահագործումն այս դեպքերում էլ կառավարության նմանատիպ որոշումներով ու լիցենզիաներով է։ Դրանք առայժմ չեն փոխվել, ինչպես եղավ Շիկահողի ու Թրշկանի պարագայում, սակայն նույնքան վտանգավոր են բնության շղթան կտրելու, ըստ այդմ մարդու կյանքն այդ տարածքներում անհարմար կամ անհնար դարձնելու տեսակետից։ Աննա Դավթյան, Երկիրն այսօր։